2026-ի հոկտեմբերին Հայաստանը կհյուրընկալի կենսաբազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովը։ COP17-ն աշխարհի ամենամեծ բնապահպանական հարթակներից է, որտեղ ավելի քան 190 երկրի ներկայացուցիչներ միասին կքննարկեն մոլորակի կենսաբազմազանության պահպանման և վերականգնման ուղիները։ Երևանում կայանալիք համաժողովում կընդունվեն նոր ծրագրեր ու պարտավորություններ բնությունը պահպանելու և ապագա սերունդներին անվտանգ միջավայր ապահովելու նպատակով։ Միջազգային այս հանդիպմանը նախապատրաստվելով Ֆրանսիական համալսարանում կազմակերպվել է գիտաժողով նվիրված գյուղացիների և գյուղական վայրերում աշխատող այլանդզանց իրավունքների մասին ՄԱԿ-ի հռչակագրին։ Մեր համալսարանում ավանդույթ է դարձել Հայաստանում սպասվող մասշտաբային միջոցառումներին ընդառաջ կազմակերպել թեմատիկ ուսումնասիրություններ ու հանդիպում քննարկումներ։ Քանի որ մեզ մոտ սովորում են իրավագիտություն, ինֆորմատիկայի, մարքեթինգի և այլ ոլորտի ուսանողներ, նրանք իրենց ուսումնառության ընթացքում անխուսափելիորեն առնչվում են բնության և կենսաբազմազանության հարցերին։ Օրինակ, իրավագիտության ուսանողները ուսումնասիրում են շրջակա միջավայրի իրավունքը։ Ընդհանուր առմամբ սա դարի հարցն է, մոլորակի պահպանության հարցն է և անկախ մասնագիտությունից կարևոր է բոլորի համար։ COP17-ը կբարձրացնի Հայաստանի միջազգային տեսանելիությունը բնապահպանական հարցերի շուրջ, իսկ որպեսզի մեր երկիրն առանձնահատուկ հիշվի կոնֆերանսի պատմության մեջ, ուշադրության կենտրոնում պետք է պահել գյուղական բնակչությանը։ Առաջին անգամ հենց այս համատեքստում կբարձրացվի գյուղացիների դերի կարևորության և նրանց իրավունքների պաշտպանության հարցը կենսաբազմազանության ապահովման գործում։ Գյուղացի ասելով մենք հասկանում ենք մարդ, որ ապրում է բնության հետ հարմոնիայի մեջ, որը առավել կպած է հողին, ջրին, անտառին։ Գյուղացին դա այդ փոքր գյուղմթերքներ արտադրողներն են, որոնք առաջինն են իրենց վրա զգում բնապահպանական դեգրադացիան, կլիմայի փոփոխությունը, աղետները, կենսաբազմազանության պակասը, եւ նրանք հենց պաշտպանելով գյուղացիներին, մենք պաշտպանում ենք կենսաբազմազանությունը։ Սա շատ կարևոր մեսիջ է։ Գյուղացիների եւ գյուղական վայրերում աշխատող այլանդզանց իրավունքների մասին հռչակագիրը ՄԱԿ-ի մարդու իրավունքների գրասենյակն ընդունել է 2018-ին։ Հայաստանի բնակչության ավելի քան 30%-ն ապրում է գյուղական համայնքներում, որոնց հիմնական զբաղմունքը գյուղատնտեսությունն է, որն էլ ամենամեծ ազդեցություն ունի կենսաբազմազանության վրա։ Միևնույն ժամանակ գյուղական բնակչությունն առաջինն է կրում կենսաբազմազանության կորուստների եւ կլիմայի փոփոխության տնտեսական վնասները ըստ ՄԱԿ-ի ներկայացուցչի։ Գյուղում ապրող մարդիկ պետք է ունենան որակյալ կրթության, սոցիալական պաշտպանության և առողջապահության հասանելիություն, բայց դա միշտ չէ, որ ապահովվում է, և հենց դա է այսօր մեր քննարկման թեման։ Հռչակագիրը կառավարություններին տալիս է ուղեցույց, թե ինչպես պետք է պահպանվեն և ընդլայնվեն այդ իրավունքները ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ COP17-ին ընդառաջ ֆրանսիականի ուսանողների հաջորդ քննարկումը նվիրված է կենսաբազմազանության պահպանման գործում արհեստական բանականության կիրառմանը։ Ծաղկանուշ Միրզոյան, Սեյրան Անտոնյան, լուրեր։